Ողջույն բոլորի։ Եկեք այսօր միասին խորենք մի թեմայի շուրջ։ Ինչ է կարծում, պետք է հարգել ծնողներին։ Աստված շատ է կարևորում ծնողներին և պատվիրան է տալիս, որ պետք է հարգենք նրանց։ Հնարավոր է, որ նրանք մեզ վրա բարկանան, բայց դա չի նշանակում, որ պետք է վիրավորվենք։ Աստծո խոսքն ասում է. Առակաց 6:20. Որդիակս, պահիր քո հոր պատվիրանքը և քո մոր օրենքը մի մերժի։ Կարդալով այս ամենը, մենք պետք է հասկանանք, որ երբ մեր ծնողները հանդիմանում են, դա չարից չէ, այլ որովհետև սիրում են։ Հասկանալով այս ամենը, մենք պետք է հարգենք նրանց։ Մենք չպետք է անարգենք այն, որովհետև գրված է, որ բոլոր պատվիրանները մի խոսքի մեջ են՝ սիրել։ Իսկ երբ մենք սիրենք, նույնպես կհարգենք։ Նաև Աստված շատ մեծ նշանակություն է տալիս այն խոսքերին, որոնք որ դուրս են գալիս մեր շուրթերից։ Ելից 21:17. Եվ իր հորը կամ մորը, անիծողը անպատճառ պիտի մերցվի։ Սիրելիներս, եկեք հարգենք և սիրենք մեր ծնողներին, քանի որ նրանք պարգև են մեզ համար երկնքից։ Սիրելիներս, եկեք լինենք հնազանդ նրանց հորդորներին և լինենք ուշադիր մեր շուրթերից դուրս եկող խոսքերի։ Եվ այսօր այսքանը, եղեք օրհնված։